Ողջույն։ Նայելով այս նկարին, իրոք հասկանում ես, թե ինչ վիճակում է մեր պետությունը։ Իրականում սիրտս մռմռաց մեր ու մեր երկրի վրա, նայելով, թե ովքեր են անցկացնում Հայաստանում անվտանգության խորհրդի նիստը, ովքեր են քննարկում Հայաստան-Ադրբեջան-Արցախ հարցերը։ Կրթություն չունեցող մի մարդ, որը ղեկավարում է ամեն ինչ, նրա կողքին նստած ու նրա ենթակայությամբ գործող մեկը, որ ասում էր, հետո ինչ որ զոհ ունենք, նրա կողքին էլ նստած է մեկը, որի մեջ արցախցի լինելու հանգամանքը ստորադասվեց շարքային սորոսական լինելուն, նրա կողքին էլ նստած էր մարդ, որն ասում էր, պատրաստ եմ թուրքերի հետ հաժպտալ, եթե դրանով մեր զինվորի կյանքեր կփրկեմ, բայց այդ ժպտալուց անմիջապես հետո նույն թուրքերի բարյակթարերին զոհ գնացին երկու հայ զինվորներ, 10-ից ավելին էլ վիրավորում ստացան։ Ոստիկանապետ աշխատողին ասեմ, ԱԺ2 փոխնախագահին ասեմ, DJ-ին ասեմ, սարսափի առաջացնում, երբ հասկանում ես, թե ովքեր են մեր երկրում որոշում կայացնողները, բայց եթե հասկանում ես, որ դրա համար էլ մեր վիճակը այսպիսին է, ու ինչ հեզրակացության են գալիս ժողովի ժամանակ, Ադրբեջանը ուզում է հարձակվել Ղարաբաղի ուղղությամբ, դրա համար եկեք անհապաղ խաղաղության համաձայնագիրը կնքենք, ինչ ուզում են տանք պրծնենք։ Ասում են, եկեք շտապ ու միանգամից բարեկամանանք թշնամի չլինենք, ջան ասենք, ջան լսենք։ Չգիտեմ անգամ ինչ անվանեմ այս մոտեցումը։ Միամտություն ասեմ, անմեղսունակություն ասեմ, դավաճանություն ասեմ, լուրջ արդեն չգիտեմ սա ինչ է։ Խաղաղության պայմանագիր ասածը ենթադրում է միակողմանի զիջում, մեր կողմից զիջում, էլի զիջում։ Նիկոլն ասում է, ժողովուրդ, եկեք զիջենք, էլի զիջենք, սաղ զիջենք, պետք է որ փրկվենք։ Այդ տրամաբանությամբ իրենք նոյեմբերի 10-ից սկսած սկայական կտորներ, բնակավայրեր են զիջել։ Ադրբեջանը տեսնում է, որ դու ամեն անգամ հետ ես գնում, երբ իրենք գալիս են, նրանք խաղաղություն չեն ուզում ու չեն անի, նրանք հող են ուզում։ Ուզում են մենք չլինենք, տանք որ խաղաղ ապրենքը թեզ չէ, առաջացում են Ղարաբաղը տանք որ լավ ապրենք, տվել ես, բան չես թողել, դրանից հետո սկսեցիր Սյունիքից էլ տալ, էլի լավ չենք ապրում, այդ անտեր խաղաղության պայմանագիրը քարի վրա փորագրված բան չէ, որ փոփոխման ենթակա չլինի, ոնց կապիտուլյացիան փոխվեց, այդպես էլ դա կփոխվի։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթում գրված է, որ զորքերը կանգ են առնում այն դիրքերում, որտեղ այդ պահին են, դրանից հետո որքան տեղաշարժ է եղել։ Սրանք իրենց հրճակել են խաղաղության դարաշրջան բացող։ Իսկական խաղացերները, եթե կուզեք իմանալ, խաղաղության դարաշրջան բացողները եղել են Հայաստանի նախկին բոլոր իշխանությունները։ 94 թվականից ի վեր Հայաստանի ոչ մի իշխանություն չի ասել, մենք պատերազմ ենք ուզում, ասել են, մենք խաղաղություն ենք պարտադրելու ու պարտադրել են։ Լևոնի ժամանակ մեր հաղթանակի արդյունքում է ծնվել այդ խաղաղությունը, Քոչարյանը այն ամրապնդել է ու կուռ է պահել, բացեք նայեք այդ ժամանակների լրահոսը, ոնց որ շվեյցարիա լիներ, չնայած ապրիլյանին Սերժնել է խաղաղություն պահել, սրա համեմատ էլ չասեմ ինչ էր, ու դա այն ժամանակներն էին, երբ իշխանությունը հաղթացի դիրքերից բանակցում էր, որ Արցախը ճանաչվի համայն աշխարհի կողմից իբրև հայկական երկրորդ պետություն։ Խորհուրդ եմ տալիս բացել և դիտել այդ տարիների տեսանյութերը, լրահոսը կարդալ, տեսեք ինչ էինք ու ինչ դարձեց մեզ այս թավշա ապիկարների խմբակը։ Նիկոլը եկած չեկած կպավ Արցախից, թե նախկինները չեն լուծել, հեսա մենք կլուծենք, նրանք չէին լուծում, որովհետև պետք չէր, մենք հեսա լիարժեք խաղաղություն կբերենք։ Շատ արագ բերեց պատերազմ, աղետ, զոհեր, ու հիմա էլի ասում է, թողեք խաղաղություն են բերում։ Հիմա էլ տարածաշրջանային երկարատև խաղաղության դարաշրջան են բացում, թողեք աշխատենք։ Իրականում ամեն բան շատ պարզ է, Նիկոլի թիմը պատերազմի ու պարտության թիմն է, նախկինները հաղթանակի ու խաղաղության թիմերը, չեմ գովերքում նախկինը, ճիշտ ասկացեք, ընդամենը փաստերն եմ արձանագրում, նախկինում ունեցել ենք հաղթանակներ, դրա արդյունքում արժանապատիվ խաղաղություն, հիմա ունենք նվաստացում հերթական ցեղասպանության կանխատեսումով։ Խաղաղությունը միայն բարեր են, շատ ցանկալի, բայց միևնույն է, միայն բարեր։ Այս ամենը նոր բան չէ, Նիկոլը մինչև իշխանության գալներ էր ասում, հողերը պետք է հանձնենք, իր գրքում ու հոդվածներում էր ասում,
ուղիղ ու ալեգորիաներով, որովհետև մարդը ի սկզբանե հանձնելու կողմնակից էր։ Այդ հողերը ո՞նց էր հանձնելու, կամ թղթով, որ անհնար էր թվում, պատերազմով հանձնեց։ Այդպես մեղ քայլոց վրա գցելը հեշտ է։ Խաղաղությունը ժողովուրդ, փաստաթղթով բան չէ, դաշնակցի խոսք տալով չէ, բանավոր պայմանավորվելով չէ։ Խաղաղություն նշանակում է լինել այնքան ուժեղ, որ թշնամ մտքով չանցնի մտածել, շատ ուզե նայել, հետ կանգնի իր մտքից, իմանալով, թե ինչ կարող իր գլխին բերել։ Հիմա ձեռքները դրեք սրտներիդ ու խոստովանեք, այդպիսին է արդյոք Նիկոլների պահած Հայաստանը։ Խաղաղություն էին այն տարիները, որովհետև դու իրականում ուժեղ էիր, քո վրա իրականում եւ փաստացի ռիսկ չէին անում հարցակվել, ուզած չուզած խաղաղություն էր, ու հենց դրա արժանապատիվ խաղաղությունն էր այդ ժամանակ։ Սրանք այսօր ստորագրեն խաղաղության պայմանագիրը, հաջորդ օրը արդեն մեղադրելու են Ադրբեջանին խաղաղության պայմանագիրը խախտելու համար։ Ռուսաստանին են մեղադրելու արևմուտքին, բոլորին, չհասկանալով, որ դա երբեք էլ խաղաղություն չի ենթադրել։ Իրենց պատկերացրածը, ուզում են լրիվ ձեռքերը լվան, խաղաղության պայմանագրի կնքումով Հայաստանի սահմաններին ինչ-որ խաղապահներ կանգնեցնեն, ու արդեն ինչ է լինի, գցեն ռուսի ջեբը։ Իսկ իրենց պաշտպանության նախարարը գնա այդ ընթացքում յուղերում բուկլետ բաժանելու հերթական ԿՊԱԿ-ի թեկնածության համար։ Մի ղեկավար, որ զենքը փոխարինում է Կլուբնիկով, Տրուսիկ Մայկայով, չի կարող չէ հասկանալ ոչ արժեքը խաղաղության, ոչ գինը։ Նիկոլ Փաշինյան իրականում բացել է միայն մշտական պատերազմների էջ։ Ադրբեջանը անընդհատ հարցակվելու է, մի կտոր պոկելու է, ու սրանք հայտարարելու են կարողա դայել իրենցներ։ Ընդ որում, իրենք խաղաղություն բառը դարձրել են թրքասիրության հոմանիշ։ Նիկոլն ասում է, Ադրբեջանն ուզում է էթնիկ զտում անել Արցախում։ Նույն օրը Նիկոլի օլիգարխը դիմում է իր թուրք ու ադրբեջանցի եղբայրներին, ասում է, պետք է բարեկամություն անենք։ Մեր 5000 տղերքի համար ցավ չի հայտնել մի կես բերան, բայց ասում է, պետք է թուրքերի համար ցավանք։ Մեր երկրում այսքան թրքասեր, անթասիբ երբ է եղել։ Իդեպ, որ թուրքերը եկան, առաջինը նրանց են կոտորելու, ովքեր ամենաբարձրն են խաղաղություն ու եղբայրություն գոռում։ Դա բնության ու պատմությունից եկած օրենք է։ Մեկ-մեկ խոսակցություն են անում, թե Քոչարյանը ռուսամետ էր, Նիկոլը արևմտամետ է եւ այլն եւ այլն։ Շատ սխալ դասակարգում է։ Եթե հարցնեք, որտեղ եք տեսել Քոչանի ռուսամետությունը կամ Նիկոլի արևմտամետությունը, չեն էլ կարող պատասխանել։ Մեզ համար շատ կարևոր է, որ պետության ղեկավարը լինի պետականամետ ու հայամետ։ Նախ Նիկոլը իմ կարծիքով պարզապես փողամետ է եւ ուղն ու ծուծով հակապետական գործիչ։ Մենք տեսնում ենք, որ ադրբեջանցիները առաջ են գալիս, Նիկոլն ասում է, դա իրենց տարածքն է։ Ասում է, մեղավոր են նախկինները, մեղավոր է բանակը, մեղավոր է սաունա, ինքը կապ չունի։ Անգամ ադրբեջանցիներին մեղավոր չի ասում։ Հիմա նա հայամետ է, թե թրքամետ։ Պետական մարդը, անգամ նախկինների սխալները կծածկեր, որ մեղադրեր թշնամուն։ Սա ասում է, խեղճ Ալիևն ինչ անի, նախկիններն են մեղավոր, ուզած չուզած պատերազմ սկսեց։ Երբ թշնամին կրակում է մեր պնն Քարոզարշավյան մեջ ժամանակ, նա արդյոք պետականամետ է։ Երբ թշնամին մեր երկրում տամուժնյա է դնում, սրանք ասում են, դա մեր հողը չէ, պետականամետ են այդ ասողները։ Երբ Նիկոլը ասում է ցեղասպանության ճանաչման պահանջատերը միայն սփյուրքն է, նա ի՞նչ է, հայամետ է։ Երբ Նիկոլը ուրախանում է, որ իր ժողովուրդը դարձել է տուգանքի մատերիալ, նա հայամետ է։ Երբ ադրբեջանցիները հումանիտար աղետ են ստեղծում, Նիկոլն ասում է, եկեք գնահատական չտանք, նա թրքամետ չէ։ Երբ մարդուց թեկուզ և ապորինի գույք են խլում ու դա տալիս են իրենց նշանակած օլիգարխին, դա պետականամետություն է։ Ինձ համար անընդունելի է, որ Ռոբերտ Քոչարյանն ասում են ռուսամետ է, չէ ժողովուրդ, նա ունի ընկերական հարաբերություններ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, բայց Ռոբերտ Քոչանի ժամանակ Հայաստանը շենացել է, երկրում տնտեսական հսկական առաջընթաց է ապահովել, ունեցել ենք սահմանների անվտանգություն, ունեցել ենք հավասարակշռված և բարեկամական հարաբերություններ արևմուտքի հետ։ Դա այն ինչ-որ երկրի մետություն չէ, դա հենց պետականամետությունն է։ Ապահովել բնականոն նորմալ բարեկամական, եթե հնարավոր է,
հարաբերություններ բոլորի հետ։ Եթե այդպիսին է քո ղեկավարած պետության շահը, եթե այսօր ու վաղը պետք է որ երկրիդ ղեկավարը լինի ռուսամետ, որ մեր հարցերը լուծի ու ապահովի նորմալ կյանք, ես խնդրում եմ, որ նա լինի ռուսամետ, ընդունվի, վստահվի, հասկացվի ու լուծի մեր հարցերը արժանապատիվ։ Կարճ ասած, Հայաստանի խնդիրներից գլխավորն այն է, որ մեր երկրի ղեկավար կազմը հայամետ չէ, պետականամետ չէ։ Նրանք պատրաստ են հանուն իրենց իշխանության, հանուն իրենց փողի ծառայել հազար ու մի ուժերի, ծառայել անգամ մեր թշնամիներին, բայց երբեք չեն ծառայի պետության ու ժողովրդին։ Այս իշխանության հետ ամեն ինչ պարզ է։ Իսկ մենք, մենք արդյոք արել ենք ամեն ինչ եւ անում ենք ամեն ինչ սա թույլ չտալու համար։ Երբեմն ասում են, ինչու ես դա ասում ժողովրդին։ Ասեք ընդդիմությանը, իշխանությանը։ Ասում եմ իշխանությանը, ասում եմ ընդդիմությանը եւ հատկապես ասում եմ ժողովրդին, որովհետեւ վաղը հուսամ շատ շուտով էլի կանգնելու են կընտրական գործընթացի առաջ, ու ժողովուրդը այս անգամ պետք է գոնե չսխալվի։